Թուրքիայը ադրբեջանական եւ ահաբեկչական ագրեսիայի սկզբնական պահից ի վեր Սփյուռքում տեղի է ունեցել մի աննախադեպ մոբիլիզացիա։ Մեր հայրենակիցները քաջ գիտակցելով, թե ինչպիսի օրհասական պահ է Հայաստան աշխարհի համար եւ որքան դժվար է իրավիճակը մեր բոլորի համար եւ ինչ է դրված զոհասեղանին, լցվել են գործի եւ այդ գործը արտահայտվում է մի քանի ուղություններով։ Նախ հումանիտար օգնություն։ Այսօրվա իրադրությամբ Հայաստան է փոխանցվել մոտ 700 տոննա հումանիտար օգնություն աշխարհի տարբեր երկրներից՝ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Եվրոպայի տարբեր երկրներ, Ուկրաինա, Ջավախք, Թիֆլիս, եւ այս օգնությունը շարունակվում է։ Ասեմ, որ այս պահին նաև 100 տոննա օգնություն կա, որը պատրաստ է Միացյալ Նահանգներից գալ Հայաստան, սակայն Թուրքիան արգելել է օթային տարածքով նույնիսկ մարդասիրական օգնություն հասցնելը, որի արդյունքում այս թռիչքը հետաձգվում է։ Ռուսաստանից ամեն օր գալիս են մարդասիրական թռիչքներ եւ նաեւ ցամաքային ճանապարհով։ Շատ շնորհակալ ենք սրա համար, սիրելի հայրենակիցներ։ Նշեմ, որ շատ կարեւոր է, որպեսզի այս աշխատանքը արվի կոորդինացված ձևով, որը այս պահին այդպես էլ կա, բայց որքան կոորդինացված աշխատենք, անքան լավ։ Ես մանավանդ մեր արևմտյան Սփյուռքի հայրենակիցների համար բազում անգամներ մամուլի միջոցով նշել եմ, որ կա որոշ օգնության տեսակ հումանիտար, որը պարզապես անիմաստ է Միացյալ Նահանգներից, Կանադայից կամ Ավստրալիայից ուղարկելը։ Հետևաբար կոչ եմ անում բոլորին աշխատել նաև մեր գրասենյակի հետ, Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի հետ։ Դուք կարող եք մեր տեղեկությունները, մեր հետ կապի հաստատման միջոցները գտնել սոցիալական մեդիայի համարյա բոլոր հարթակներով, Facebook-ով, նաև մեր կայքեջի միջոցով, և մենք ձեզ կարող ենք ուղղորդել այդ ուղղությամբ։ Ֆինանսական օգնությունը արտահայտվում է հիմնականում Հայաստան Համահայկական Հիմնադրամի նվիրաբերումներով։ Ինչպես գիտեք, մինչ այս պահը կրկին մի աննախադեպ գումար է հավաքագրվել Հայաստան Համահայկական Հիմնադրամին, մոտ 120 միլիոն դոլար, որը փաստացիորեն մենք գիտենք գոյություն ունի, կան նաև մեծ գումարներ, որոնք դեռ պետք է այսպես ստուգվեն և հաշվեն կիրակի օրվա թելեթոնի արդյունքում։ Ուզում եմ նշել, որ այս օգնությունը, այս օգնության կարևորությունը դժվար է թերագնահատել, որովհետև մենք չգիտենք, որքան է տևելու այս պատերազմը, և բնական է դուք հասկանում եք, թե ինչպիսի վնասներ է կրել Հայաստան աշխարհը, ենթակառուցվածքները, և ձեր օգնությունը ուղղակիորեն կապված է մեր ջանքերի հաջող ավարտի հետ։ Կան նաև մեծ թվով մեր հայրենակիցներ, որոնք ուզում են ներկա լինել հայրենիքում և իրենց անմիջական ֆիզիկական նաև աջակցությունը ցուցաբերել այս պայքարում։ Ունենք բազմաթիվ բժշկական խմբեր, բժիշկներ, որոնք եկել են հիմնականում Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից և Եվրոպայից, այդ հոսքն էլ շարունակվում է։ Մենք քաջալերում ենք նման հոսք, որովհետև դուք պատկերացնում եք, ծանոթ եք զոհերի թվերին, վիրավորներն էլ դրա բազմապատիկ անգամներն են, և լուրջ աջակցության կարիք ունենք։ Մեր բժիշկները քաջաբար, հերոսաբար պայքարում են ամեն հայ մարդու, ամեն հայ էակի առողջության և կյանքի համար, սակայն նրանց հնարավորություն, նրանք մարդ են և հնարավորություններն է սահմանափակ են, հետևաբար որքան որ օգնություն ստանանք, այնքան լավ։ Շատ ուրախ եմ, որ մեր միջազգային առողջապահական կազմակերպությունները, հայկական ինչպիսին են ԱՄԻԿ-ը, լծված են գործի և կազմակերպում են արդեն խմբեր, որոնք մաս առ մաս ժամանում են այստեղ։ Բոլոր մյուս անձինք, որոնք տիրապետում են այլ հմտությունների և այլ հնարավորությունների և գալիս են Հայաստան կամ մտադիր են գալու Հայաստան, կրկին խնդրում եմ համագործակցել և կոորդինացնել Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի հետ, որպեսզի ձեր կարողությունները օպտիմալ ձևով օգտագործվեն այս իրավիճակում։